Հայաստանի միջուկային անվտանգության կառավարման կոմիտեի նախագահ Աշոտ Մարտիրոսյանը 2021 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իր գույքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարգույթ կոմիտեի նախագահը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի աջապնյակ վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 13,057,012 դրամ աշխատավարձ կառավարությունից եւ 778,000 դրամ կենսատոժը։ Մարտիրոսյանը 15 միլիոն դրամի չափով ավանդ ունի բանկում։ 2020-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել է 801 դոլար եւ 1416 եվրո, իսկ անխիկ միջոցները կազմել է 1.5 միլիոն դրամ։ Կոմիտեի նախագահի կինը Թամարա Բարբարյանը եւս որպես անշարգույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի աջապնյակ վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 7.5 միլիոն դրամ աշխատավարձ Արջին բանկից։ Բարբարյանը 51,000 դոլար ավանդ ունի բանկում։